կարևոր է վելա, սորել ենք արդեն 2-3 ծրագիր, այդ ծրագրերով բոլորով էլ կարող են մենք կատարել դվադե խաղեր ստեղծել։ Դժվարը այդ խաղերի համար սցենար գրելն է, ես էլ այդքան լավ չեմ գրում, բայց աշխատում եմ, որպեսզի սովորեմ ու ավելի լավ ստացվեմ։ Սովորելով արդեն իմանում ենք, մեզ բացատրելով հասկանում ենք, թե ինչպես պիտի սցենար գրենք։ Ուզում եմ, որպեսզի բոլորն էլ տեսնեն